շնորհակալ ենք բոլորին գալու համար եւ տեսնում ենք որից մարդիկ գալիս են։ Մենք այս վայրի համար ունենք ցուցտվություն, բայց չգիտենք ինչու New York City Parks Department-ը մեզ ցույց է տվել 50 հոգի այստեղ գտնվել։ Դրա համար էս ժամանակից նշված է։ Մենք արդեն 50 հոգի շատ ենք, որը շատ լավ է։ Բայց մենք չգիտենք քանի հոգի է գալու։ Դրա համար մենք վերցրել ենք ցուցտվություն եւ այստեղ եւ շատ ավելի մեծ Դա նշանակում է, որ մենք չենք կարող դրոշները բացենք, չենք կարող մեր պլակատները բացենք, մենք պետք է ցած դնենք այդ ամենը սովորական հետիոտնի նման քայլենք։ Ընդամենը 3 րոպե է։ Հենց հասանք այնտեղ, մեր ցույցը շարունակվում է։ Եթե ունեք հարցեր, դիմեք կազմակերպիչներից մեկին։ Իմ անունը Սասուն Քոսյան է, New York, New Jersey համայնքի ներկայացուցիչ։ Արսեն Խարաճյան, Washington DC-ի ներկայացուցիչ, Ալիք Մեդիայի հիմնադիր եւ ղեկավար։ Արամ Ադամյան, Տորոնտոյի ներկայացուցիչ, եւ նրա կինը Գայանե Ադամյան։ Ինչպես Հովանիսյան։ Գայանե Հովանիսյան։ Մենք այսօր ենք ծանոթացել։ Նաեւ կա Տիրան Անթապլյան, որը մեր կազմակերպիչներից մեկն է, նա մի քիչ հետո կգա։ Այո, մեծապան ժողովրդավարական երկրների համույթի շրջանակելում է։ Մեր ապագան ցեղասպան Ռուսաստանի ճիրանելում չի։ Այս երեք կարևորագույն հարցերում մենք եկել ենք համազանեսյան, դա է պատճառը, որ ես իմ ընկերների հետ այսօր մասնակցում եմ և ձեզ կոչ ենք անում բոլորի հետ։ Մենք պետք է ասենք հստակ ինչ ենք ուզում։ Մենք ոչ թե ուզում ենք որպես չստեղասպանել, մենք ուզում ենք պաշտպանվենք, մենք ուզում ենք էներգիստել։ Մենք այդ էներգիստերի մեջ տեսնում ենք միջազգային խաղաղապահ ուժերի, որից հետո մենք կարող ենք հանգիստ արդեն ասել հաջորդ էտապը։ Ինչով է կարևոր միջազգային խաղաղապահ ուժերը Լաչինի բերդորի միջազգում և Արցախում։ Դա ապահովելու է նաև ֆիզիկական անվտանգությունը Արցախի և մարդկանց տեղափոխությունը, որ նրանք չկարողանան այդ Լաչինի միջազգում մարդ արևանգել։ Իսկ եթե մենք խոսում ենք հումանիտար ճգնաժամի մասին, սնունդի մասին, նշանակում է մենք որպես ազգ, ազգեր չենք, ցեղ ենք, որը ստամոքսի մակարդակի վրա են գալու խնդիրները։ Մենք մտածում ենք, որ մեր արցախցին այսօր 2 կիլո ավել ուտելիք ունեցավ, մենք իր համար օգտակար գործ ենք անել։ Ոչ, մենք չենք համակվել այստեղ, որպեսզի բավարարենք մեր էգոները, գնանք տուն և ասենք Արցախ 2 կիլո միս հասցրեցին և մենք գործ ենք անել։ Ոչ, Արցախի հարցի տոտալ լուծումը, նրա անվտանգությունը և նրա կապը Հայաստանի հետ ապահովելու մեջ է, իսկ այդ կապը կարող է ապահովել բացառապես և միայն ՄԱԿ-ի հովանուց ներքո միջազգային խաղաղապահ ուժերը։ Սա պիտի լինի մեր համազգային օրակարգը, համազգային պահանջը։ Ես որպես տղամարդ ինձ չեմ ուզում հայլու մեջ նայեմ մեկը, որ խնդրում է իրեն չտեղասպանել, ոչ! Ես ուզում եմ պաշտպանվել, ես ուզում եմ պաշտպանել իմ մտերիմներին, և ես նրա համար աջակիցներ եմ անգալի, և այդ աջակիցները կան, այն շենքում նստած են, ուղղակի մենք պետք է մեր պահանջը ճիշտ բավականապես ճիշտ դրագետ և հասուն ձևակերպենք։ Սա է մեր համազգային օրակարգը։ Այսինքն, International Peacekeepers in Artsakh! International Peacekeepers in Artsakh! International Peacekeepers in Artsakh! Շնորհակալություն բոլորին! Armenia!